Anglerin, chorort dasaran, das vets am. Do you remember that? Duk hishum ek sa. Nouns can be countable, nouns can be uncountable. Գոյականները կարող են լինել հաշվելի, գոյականները կարող են լինել անհաշվելի. A pen, գրիչ, a book, գիրք, a room, սենյակ, a chair, աթոռ, a lamp, lamp, a girl, աղջիկ, a boy, տղա. A box, արկղ, a cat, կատու, a window, պատուհան, a door, door, a table, սեղան, a mirror, հայելի, a jacket, ժակետ. Իսկ հիմա թվարկենք մի քանի անհաշվելի գոյականներ. Snow, ձյուն, rain, անձրև, ice, սառույց, water, ջուր, grass, խոտ, ink, թանաք, hair, մազեր, milk, cat, coffee, սուրճ, tea, թեյ, meat, miss, butter, կարակ, bread, հաց, jam, jam. Remember that, հիշեք որ, we use a, an with countable nouns in singular. Մենք օգտագործում ենք a և an անորոշ հոդերը հաշվելի գոյականների հետ եզակի թվում. We don't use a, an with uncountable nouns. A և an անորոշ հոդերը չենք օգտագործում անհաշվելի գոյականների հետ. Countable nouns have plural. Հաշվելի գոյականներն ունեն հոգնակի թիվ. Uncountable nouns don't have plural. Անհաշվելի գոյականները հոգնակի թիվ չունեն. We use many with countable nouns. Մենք օգտագործում ենք many-ն, որը շատ իմաստ ունի, հաշվելի գոյականների հետ. We use much with uncountable nouns. Օգտագործում ենք much-ը, որը նույնպես շատ իմաստ ունի, անհաշվելի գոյականների հետ. Վարժություն 1. Read and practice. Կարդացեք և վարժվեք. There is a pen on the table. Սեղանի վրա գրիչ կա. There are many pens on the table. Սեղանի վրա շատ գրիչներ կան. I see a boy in the yard. Ես տեսնում եմ տղայի բակում. I see many boys in the yard. Ես տեսնում եմ շատ տղաների բակում. There is a car in the street. Փողոցում մեքենա կա. There are many cars in the street. Փողոցում մեքենաներ կան. We have an English book. Մենք ունենք անգլերենի գիրք. We have many English books. Մենք ունենք շատ անգլերեն գրքեր. Tom has a cousin. Թոմը զարմիկ ունի. Tom has many cousins. Թոմը շատ զարմիկներ ունի. There is a tree in the garden. Պարտեզում ծառ կա. There are many trees in the garden. Պարտեզում ծառեր կան. There is water in the glass. Բաժակի մեջ ջուր կա. There is much water in the glass. Բաժակում շատ ջուր կա. There is grass in the garden. Պարտեզում խոտ կա. There is much grass in the garden. Պարտեզում շատ խոտ կա. Tom drinks milk in the morning. Թոմն առավոտյան կաթ է խմում. Tom drinks much milk in the morning. Թոմը առավոտյան շատ կաթ է խմում. There is snow in the yard. Բակում ձյուն կա. There is much snow in the yard. Պարտեզում շատ ձյուն կա. Mr. Brown drinks coffee. Պարոն Բրաունը խմում է սուրճ. Mr. Brown drinks much coffee. Պարոն Բրաունը խմում է շատ սուրճ. Վարժություն 2. Fill in much or many. Լրացրեք much կամ many. There are interesting books in the bookcase. Գրապահարանում հետաքրքիր գրքեր կան. Այստեղ մենք օգտագործենք many տարբերակը, որովհետև գրքերը հաշվելի են. I like tea with milk. Ես սիրում եմ թեյը շատ կաթով. Կօգտագործենք much տարբերակը, որովհետև կաթը անհաշվելի է. We see boys and girls in the yard. Մենք տեսնում ենք տղաների և աղջիկների պարտեզում. Կօգտագործենք many տարբերակը, որովհետև տղաներն ու աղջիկները նույնպես հաշվելի են. Do you eat bread with soup? Դու հաց ուտում ես ապուրի հետ. Bread-ը անհաշվելի է, հետևաբար օգտագործում ենք much տարբերակը. English people don't drink coffee. Անգլիացիները չեն խմում սուրճ. Կօգտագործենք much տարբերակը, սուրճը անհաշվելի է. English people drink tea. Դարձյալ much-ն ենք օգտագործում, որովհետև թեյը նույնպես անհաշվելի է. Անգլիացի ժողովուրդը խմում են թեյ.
There is grass in our garden. Մեր պարտեզում շատ խոտ կա. Օգտագործում ենք much տարբերակը, grass-ը անհաշվելի է. There are nice flowers in the vase. Ծաղկամանի մեջ գեղեցիկ ծաղիկներ կան, օգտագործում ենք many տարբերակը, որովհետև ծաղիկները հաշվելի են. I don't like sandwiches with butter. Ես կարաքով բուտերբրոդներ չեմ սիրում. Քանի որ կարաքան հաշվելի է, գրում ենք much. Children like to eat ice cream. Երեխաները սիրում են պաղպաղակ ուտել. Ice cream-ի հետ օգտագործում ենք many. Tom has good friends. Tom-ը լավ ընկերներ ունի. Tom has many good friends. Ընկերները նույնպես հաշվելի են. Remember that. Հիշեք որ. We often use some with uncountable nouns in affirmative sentences. Մենք օգտագործում ենք some բառը, որն ունի որոշ մի քանի իմաստը, հաստատական նախադասություններում. We use any instead of some with uncountable nouns in interrogative and negative sentences. Մենք օգտագործում ենք any, որը դարձյալ նշանակում է որոշ մի քանի, սամի փոխարեն, երբ նախադասություններն օգտագործում ենք հարցական կամ ժխտական եղանակներով. Վարժություն 3. Read and practice. Կարդում ենք եւ վարժվում. There is some water in the glass. Բաժակում որոշ ջուր կա, մի փոքր կա. Is there any water in the glass? Բաժակում ջուր կա. There isn't any water in the glass. Բաժակում ջուր չկա. There is much water in the glass. Բաժակում շատ ջուր կա. There is some grass in the garden. Պարտեզում խոտ կա. Պարտեզում խոտ կա. Is there any grass in the garden? Պարտեզում խոտ կա. There isn't any grass in the garden. Պարտեզում խոտ չկա. There is much grass in the garden. Պարտեզում շատ խոտ կա. There is some bread on the plate. Ափսեի մեջ որոշ հաց կա. Is there any bread on the plate? Ափսեի մեջ որոշ հաց կա. There isn't any bread on the plate. Ափսեի մեջ հաց չկա. There is much bread on the plate. Ափսեի մեջ շատ հաց կա. Ուշադրություն դարձրեք, այս բաժությունն ամբողջությամբ ուղղված էր some եւ any բառերի, ինչպես նաեւ much-ի օգտագործմանը. Much-ը մենք օգտագործում ենք անհաշվելի գոյականների հետ, some օգտագործում ենք հաստատական նախադասություններում, any-ն ժխտական եւ հարցական նախադասություններում։ Վարժություն 4. Fill in some or any. Լրացրեք some կամ any. There is some tea in the glass. Բաժակում որոշ թեյ կա. Is there any meat in the soup? Ապուրի մեջ միս կա, քանի որ հարցականը ընտրում ենք any-ն. There isn't any ice in the yard. Պարտեզում սառույց չկա, հետևաբար օգտագործում ենք any-ն. There is some soup in the plate. Ափսեի մեջ որոշ սուպ կա, կամ մի քիչ սուպ կա. Is there any butter in the sandwich? Բուտերբրոդի մեջ կարակ կա. There isn't any coffee in the cup. Բաժակի մեջ սուրճ չկա. Վարժություն 5. Make the sentences interrogative. Նախադասությունները դարձրեք հարցական. There is some meat in the soup. Is there any meat in the soup? There is some snow in the street. Is there any snow in the street? Փոխում ենք is-ի եւ there-ի տեղերը եւ some-ը դարձնում ենք any. There is some butter on the plate. Ափսեի մեջ մի փոքր կարակ կա. Is there any butter on the plate? There is some water in the glass. Բաժակի մեջ մի քիչ ջուր կա. Is there any water in the glass? There is some milk in the cup. Բաժակի մեջ մի փոքր կաթ կա. Is there any milk in the cup? Վարժություն 6. Make the same sentences negative. Նույն նախադասությունները դարձրեք ժխտական. Եթե նախորդ տարբերակում փոխում ենք դերի եւ իզի տեղերը, ապա այս տարբերակում ասում ենք there isn't եւ some-ը դառնում է any.
There isn't any meat in the soup. There isn't any snow in the street. There isn't any butter on the plate. There isn't some water in the glass. There isn't some milk in the cup. Remember, Hishek, how many, նշանակում է որքան, how much, որքան շատ. How many windows are there in your living room? Ձեր հյուրասենյակում քանի պատուհան կա? There are 3 windows in our living room. Մեր հյուրասենյակում 3 պատուհան կա. How much milk is there in the glass? Բաժակում որքան կաթ կա? There is much milk in the glass. Բաժակում շատ կաթ կա.